Քանի որ նոր գործակիցներն ենք, գալաչենք ցեզի ու զուրմ ինտ ունի Աստուծո շնորհքը, որովհետև Աստված գսե, հարմար ժամանակին քեզի լսեցի, փրկության օրը քեզի օգնեցի. Անունով և Օրդվո և Օգուին Սրտո, ամեն։ Սրտակին ծավալություններս կհայտեմ բոլոր անոնց, որոնք այս պատարագի Սուրբ Զոհի ընթացքին կգադարեն հարազատները իրենց գործում ցուցած հարազատներուն, որոնք ասկե 40 օրեր առաջ պայմանեցան մեզ երկարու համար հանդերձյալ յան։ Աստված իրենց հոգիները լուսավորեց և ձեզ մխիտարեց է քրիստոնյական հավատքով։ Բարդականություն է քրիստոնյական աղոտել մնչեցյալներում հոգիներում համար։ Սակայն սիրելիներս, պետք չէ միայն քոհանանք աղոտելով իրենց համար, այլ ինչպես որ ժողովրդական ասացված կգսե, մարդ պետք է բազմութենեն սորվի, մարդ պետք է արդունը լա և հսկե, իր շուրջը դիտե, ինչպես որ մեր Տերը Հիսուս Քրիստոս սկսե, ժամանակներուն նշանները ուսումնասիրե և անոր համեմատ ապրի իր հավատքը և իր քրիստոնյական կյանքը։ Սուրբ Պողոսի այսօրվա գորինթացիներուն ուղղած նամակին մեջ Սուրբ Պողոս կխոսի գործակիցներու մասին, գսե, քանի որ անոր գործակիցներն են, ովքեր են այդ գործակիցները, որու մասին կխոսի Սուրբ Պողոս։ Սիրելիներս, այդ գործակիցները, որու մասին կխոսի Սուրբ Պողոս, գերական 10 են, նույն ինքն Պողոս ինքն է։ Գերական 10-ը եկեղեցվո մեջ Աստուծո կողմէ հաստատված 10-ն է, որպես գործակիցներ Հիսուս Քրիստոսի, որպես շարունակեն Հիսուսի բաշտոնը աշխարի վրա Աստուծո խոսքը դարձելու։ Եվ ատոր համար է, որ Սուրբ Պողոս քիչ ավելի հեռու նամակի մեջ կսել, «Վայ ինձի, եթե չկարոզեմ»։ Հետևաբար, մեր բարդականությունն է հիշեցնել հավատացյալ ժողովրդին, որ հոգին ունին բրգերին և կարևորագույն կործը մարդ արարածին այս աշխարի վրա, այդ հոգույն բրգությունն է, ինչպես որ Հիսուս մեր Տերը գսե, ինչ կարժեմ անդում, եթե ամբողջ աշխարը շահի և իր հոգին գործնցն է։ Որովհետև շահած պիտի ելա 30 տարի, 40 տարի, 80 տարի, բայց անոր դիմաց գործնցուցած պիտի ելա ամբողջ հավիտենականությունը։ Մանավան սիրելիներս այս 40-տացի շրջանին, արիտ մնեք 40-տաց շրջանը մեր ձիսական դարգույն մեջ խրջի կնություն մերել, ճիշտ անարակ որդի ինպես, որուն թեպքը այսօր գարտացին ավետարանին մեջ։ Անարակ որդին ամեն բաններ իր հորդան մեջ, ոչ մեկ բան մի բարձերին։ Սակայն հորմը, հորը ըսավ բետ չունիմ կուտանը, առավ ինչ-որ իրեն ժարանք կինար և կնաց հերավոր երգիր, հերացավ իր
ընդանեկան գույնեն։ Իր հոր շուկը չուզեց այլևս շալգել։ Այլ ուզեց ինքնագամ ապրել։ Եսակետրոն ըլլար։ Եվ հետևանքը եղավ, որ իր առանց որոշումին հետևանքով հասավ մինչև խոզելու գեր։ Երևան գայեցեք իր հորդան մեջ ինչ հանքիստ էր և հասավ ուր։ Ինչու՞, որովհետև հեռացավ հորմենը։ Եվ իր այդ առած թիրքին դիմաց դիտեցեք սիրելիներս հոր գեցվածքը։ Ավետարանիչը գսեր դագավին հերույ է, հայրը հերույ է տեսար զինքը։ Եվ պասեց, չսպասեց նույնիսկ, որ որդին ասե, որ ները ինձի, այլ պատտվեցավ և կրգեց զինքը, որովհետև հայրը, հոգադար հայրը։ Աստված մեր հայրն է սիրելիներս։ Արադորեն ուդա իր շնորհքները մեզի։ Ոչ մեկ բանի մեջ մեզ բագաս կծիկ է իր շնորհքները։ Գպավեն միայն մենք մեր սիրտը պարանգիրեն։ Գպավեն միայն ասենք իրեն կու գանքը տողնա մեր գանքի մեջ, ոչ թե մեր գանքը։ Որովհետև Աստված հերվեն կտեսնե սիրելիներս։ Եթե մենք ասկե երկու տարի վերջ հաշիվ գնենք, Աստված արդեն գիտի մեր ամբողջ կյանքին բազմություն ինչպես պիտի լինի։ Սակայն հակառակ է կարող, չի միջամտել, որովհետև գհարկե մեզ մեր յուրաքանչյուրին ազատությունը։ Շատեր գսեն, որ քանի որ Աստված գիտի ինչ պիտի լինի մեր կյանքի մեջ, ինչու՞ չի միջամտել, ինչու՞ չխառնվի, ինչու՞ քեշ մարդոց չի գեցներ, ինչու՞ չարեր ու կրխուն չզարներ։ Սիրելիներս, չմոռնակ, որ Աստուծո արևը չարերուն և պարիներուն վրան գծակի։ Չմոռնակ, որ Աստուծո անցվելը պարիներուն և չարերուն վրա գծակի։ Հետևաբար Աստված ամբողջ մարդության հայրն է, միայն պարիներուն հայրը չէ, թշպախտապար, անոնք, որոնք դուրս գերել են իր կամքեն, չեն հնազանք իր իրեն վերանալ իմ է և գչարանալ։ Եվ ճիշտավոր համար է, որ Աստված իր միածին որդին որպես անմեղ կրմուկ զոհեց, որպեսի մեզ կրգել։ Երանի մեզի ետ հասկնան Աստուծով գրած շնորհքը մեզի իր որդուին անձին մեջ։ Երանի մեզի ետ անդրադառնան անարակ որդիի նման, և մենք մեզի ասենք, հորս դան մեջ ինչ հանքիստ էի, վերադառնան հորս տունը։ Թշպախտապար շատեր դան, որոնք անդրանիկ զավագին թիրքը գպրնեն։ Չեն ընդունի, որ եղբայրին, որ որսնված էր և վերադարձավ դուն մտնեն։ Այն անցերը կնգադեն իմ զինտին աստվածավաշտ մարդիկ, որոնք կտադեն ուրիշները։ Մի տադեք, որ չի տադվիք, այն նույն չապով, որ միջապեք, նույն չապով ձեզի միջապվի։ Սիրելիներս, Աստուծո հետ մեր հարաբերությունը գաղում ունի նաև մեր հարաբերության մեր շուրջիններում են։ Անգախ հարաբերություններ չեն։ Չմոռնանք Հիսուսի պատվիրանը. Սիրեցեք զիրար, ինչպես ես ձեզ սիրեցի։ Սիրե ընկերը քո անձինպես, ոչ ոք ինքն իր անձին վնասը ուզեք։ Ամենքս ալ
mer ancin pari kruzenk. Hedevapar Jesus kese mezi vor inch kain vor tuk tser ancin pari kruzenk. Այդքանալ ձեր շուրջիներուն բարի կուզեցեք։ Եվ գարձենք, եթե այս պատվիրանը ապրվի աշխարի վրա սավ ու դարավանք չի մնա, խաղաղություն գնա, պատերազմները գտատրին։ Բայց ապսոս մարդությունը ներկա ժամանակներուս հերացած է Աստուծուն։ Եվ ինչ է կյանքը սիրելու։ Սամոսերկուն գսե մարդո որպես խոտո է հավորություն, որպես ձաղիկ բայրի ձաղգ է, շնչե ինմա հոմ և ոչ է, և ոչ եվս երևի դեղին որա։ Սամոսերկուն գսե մարդուն գյանքը ինմանի թաշտի խոտին, ինչպես որ թաշտի խոտը գծլի ու գծաղգի, Եվ արևի դակությունը զինքը գայրել, խորշակը գուկա զինքը չորձնե, Եվ պոտորիկ գուկա այդ չորձած խոտը դեղեն կհանե ու անկան անոր դեղը դչերևիր, այդպես է մարդ առաված զինքյան կրեսը։ Սիրելիները սկանի, որ այս Քանի որ այս գիտակցությունը ունինք, ինչո համար մենք մեր ձերքով մեր կյանքը մղցավանչ կդարձնենք, նայթմը, քեզ Շիրազիմը կներածենք, ինչո համար մենք մեր ձերքով, քանի որ Աստուծո շնորհքը ունինք, չդարձնենք մեր կյանքը քեղեցիկ կյանքի, խաղաղ, սիրո կյանքի։ Չի պավեր գիտնալ, որ Աստված մեր հայրն է, Այն բետք է ընդունինք այդ հայրությունը մեր գյանքին մեջ և ատոր համացայն ավրին, որով են էվ փող հարապերություն մնե, աստված առադության կուտա մեզի, բայց գարևորը, որ մենք ընդունինք այդ շնորդները։ Եվ ոչ միայն ընդունինք այդ ավրին այդ շնորդին համացան։ Հետևապար սիրելիներս այս կարասնորդացի շրջանը, թող արիտմը ըլա, որ մեզ մեր յուրականչուրը անարակ որդի ինպես նստի մտածե, թե հոր դան մեջ ինչ կայն խաղաղություն գա, թե հոր դան մեջ ինչ կայն սեր գա, և թե հայրը ծերկերը պած միշտ կսպասեմ էր հերատարցին։ Աղոտենք միասին, որպեսի Աստված մեր բոլոր մնչեցյալներուն օգիներուն հանգիստ բարգև է։ Եվ մեզ մեր յուրականչուրին այլ շնորհքը դա, որ ապրինք իսկապես որպես հարազատ քրիստոնյաներ և հարազատ որդիները մեր երդավոր բոր։ Ամեն։